Ալավերդու բժշկական կենտրոնում նախորդ տարիների համեմատ դեկտեմբերի 31-ի գիշերն ու հունվարի 1-ին հրավառությունների ու ճայթուկների հետևանքով պայմանավորված կանչեր բարեբախտաբար չեն գրանցվել։ Բայց հունվարի 1-ից արդեն ունեցել ենք դեպքեր, որոնք կապված են եղել, ունեցել ենք ավտովթարներ, ունեցել ենք վնասվածքներ, բացի այդ բավականին մեծ թվով հիվանդներ թերապևտիկ պրոֆիլի։ Տոնական օրերին Ալավերդու բժշկական կենտրոնում 35 հիվանդ է հոսպիտալացվել, իսկ 44 մարդ ընդունարանում առաջին բուժօգնություն է ստացել եւ դուրս գնել։ 15 հիվանդ վիրակապարանում ստացել են համապատասխան օգնություն վերքերի մշակում կամ վերքերի առաջնային մշակում կամ վիրակապացուներ։ Շտապ օգնության բաժանմունքում 120 կանչ են արձանագրել, ասում է Հովիկ Ավետիսյանը, որոնցից մոտավորապես 40-ը տեղափոխվել է հիվանդանոց տարբեր հետազոտությունների կամ հոսպիտալացման նպատակով։ Ուրեմն մի հիվանդ սրտամկանի սուր ինֆարկտով տեղափոխվել է Նոր Մարաշ բժշկական կենտրոն, որտեղ կատարվել է ստենդավորում։ Մի հիվանդ գանգուղեղային տրավմայով հրավիրվել է ռեանիմոմոբիլ Երևանից, Երևանի բժշկական կենտրոնից տեղափոխել են Երևան Սուր Գրիգոր Լուսավորիչ բժշկական կենտրոն, եւ մի հիվանդ գլխուղեղի ինսուլտով հիվանդների հարազատների պահանջով տեղափոխվել անմիջապես Վանաձորի բժշկական կենտրոն։ Բժշկական կենտրոնի փոխտնօրենն անդրադառնում է նաև քաղաքացիների դժգոհություններին, ասելով, որ նրանք պահանջում են, որ բոլոր մասնագետները միաժամանակ տեղում լինեն։ Մինչդեռ նման օրերին ոչ բոլոր բժիշկներն են հերթապահում։ Բայց փորձել ենք սպասարկենք, փորձել ենք իրենց էլ բացատրենք, որ Ալավերդու բժշկական կենտրոնը այն մեծ հզոր կառույցների չի, որտեղ բոլոր ծառայությունները ունենան և հերթապահանձնական, և հերթապահբժիշկներ նույն մասնագիտությամբ։ Չնայած այդ մեծ կլինիկաներում էլ նման խնդիր դեռևս կա, որ կան մասնագետներ, որոնք տանից են հերթապահում։ Մանկաբարձագույն էկոլոգիական բաժանմունքում տարվա առաջին ծնունդը հունվարի 2-ին են գրանցել։ Ծննդատան 2020-ի առաջնեկը տղա է եղել։ Նաև ունեցանք այդ նույն օրը ունեցանք մի հատ առաջնացին, որը հենց առաջի երեխան ունեցավ, առաջնեկը տղա էր։ Շատ ուրախացած էին ծնունդների իհարկե, որ տենց գեղեցիկ տոնական օր ծնդաբերեցին եւ սկսեցին մեր ծննդատան թիվը, որը թող բարի լինի եւ մեր ծնունդները այս տարի թող շատանան։ Բաժանմունքի վարիչի խոսքով զգալիորեն նվազել է արատներով ծնվող երեխաների թիվը։ Անհամեմատ նորածինների առողջական վիճակը բավականին դրական է գնում, եթե առաջներում մենք ունենում ենք ինչ-որ ծնդաբերության հետ կապված կամ թե բնածին արատները շատ, այս տարի բավականին քչացել են այդ արատները եւ հիմնականում մենք ունենում ենք առողջ բալիկներ։ Նոր տարում մանկաբարձագույն էկոլոգիական բաժանմունքում 5 ծնունդ է եղել, 3 տղա եւ 2 աղջիկ։ Բժշկուհին իր մեծ ցանկությունն է հայտնում, որ աղջիկ երեխաները ավելի շատ ծնվեն, որովհետև նրանք են գեղեցկացնում մեր կյանքը։ Վերջերս նույնիսկ հայրերը ավելի շատ ուրախանում են, որ աղջիկա ծնվում, քան թե տղա։ Դրա համար մենք պետք է պայքար տանենք, որ աղջիկները ավելի շատ ծնվեն եւ չտխրեն, առաջներում եթե տխրում են, հիմա պետք է ուրախանան։